Շնորհակալություն, հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, մենք կարծում ենք, որ օրինակ այս նախագիծը իմիտացիոն ձևական բնույթ ունի, որովհետև որոշումները ընդունելու վրա, որևէ ազդեցություն մենք չենք կարողանալու ունենալ որպես ընդդիմություն։ Հիմա, անդրադառնանք մեր գործընկերների բարձրացած հարցերին, Տիկին Բաղդասարյանը ասաց, նշեց, որ ախորժակը ուտելուց է բացվում։ Տիկին Բաղդասարյան, շատ հարգելով ձեզ, չենք ցանկանում, որ փորձենք ուտել, որ հետո մեր ախորժակը բացվի, դրա համար մենք դեմք քվեարկենք, որպեսզի դուք շարունակեք ձեր ախորժակը բացել և անուշ լինի։ Հաջորդ հարցը, պարոն Էդգար Առաքելյանը նշեց, որ մենք մեր աչքերը բացենք։ Պարոն Առաքելյան, մենք մեր աչքերը բացել ենք, խնդրում ենք, որ դուք էլ ձեր ականջները բացեք և լավ լսեք, ականջալուր լինեք ընդդիմության առաջարկներին։ Մենք առաջինից երկրորդ ընթերցման ժամանակ առաջարկներ ենք անելու։ Եթե իշխանությունը կընդառաջի մեր առաջարկներին, մենք սիրով կաշխատենք։ Մենք անկախ դրանից, որ առաջին ընթերցման դեմ ենք քվեարկելու, մենք կառուցողական առաջարկներ ենք ներկայացնելու և կտեսնենք ձեր մոտեցումը ընդդիմության խնդիրներին և արդյոք դա ինստիտուցիոնալ է, թե ոչ։ Այսքանով հանդերձ, մենք Բարգավաճ Հայաստան կուսակցությունը որոշել է առաջին քվեարկությանը դեմ քվեարկել, առաջարկներ ներկայացնել, որից հետո կլսենք ձեր մոտեցումները, ըստ դրա կորոշենք երկրորդ ընթերցումը։ Շնորհակալություն։